Մենք խոսում ենք մշակույթից ու այն մասին, թե ինչպես է մշակույթը դառնում պայքարի միջոց օրհասական օրերին։ Օրինակները շատ-շատ են։ Կարծում եմ, ոչ ոք չի մոռացել, թե ինչպես Արցախյան պատերազմից հետո System of a Down-ը միավորվեց ու երկ թողարկեց։ Իդեպ քիչ առաջ էլ դիտեցինք տեսահոլովակ Սևակ Ամրոյանի եւ Սերժ Թանկյանի համատեղ համագործակցությունից ու հենց հիմա մեր տաղավարում է Սևակ Ամրոյանը, ում հետ էլ կխոսենք։ Ողջույն Սևակ։ Բարելույս։ Ներդաշնակության կարոտը այս օրերին ավելի շատ է սրվել երկի բարերի հղումը։ Իհարկե։ Ինձ թվում միշտ ակտուալ է մեր մոտ ցավոք սրտի այդ թեման։ Ինչպես ստացվեց այս համագործակցությունը, այդ պատմության մասին մի քիչ պատմեք, ինչպես առաջարկ որ կողմից եղավ եւ ինչպես ստացվեց։ Պարզա, որ իմ կողմից ու երբ որ մենք միջև Սերժի հետ համագործակցությունը անում էինք, ցավոք սրտի առիթը այդքան էլ լավ առիթ չէր 2020 թվականի պատերազմի օրերին, մենք որոշեցինք երկ անել ես ու ընկերս Սաշը, նստած էինք, որոշեցինք մենք ինչ որ, չգիտեմ, փորձենք ժողովրդին այսպես ոքե կոչենք եւ այլն։ Դա ամենքս պայքարում ենք մեր կողմից։ Ինչո՞ւ մի բան անենք, էլի ուղակի չնստենք։ Այդ ժամանակ ես իմ ընկերներին հավաքեցի Սաշի հետ միասին, Դերհովային, Էդմոն Մակարյանին եւ այլն, եւ որոշեցինք մեզ ոչինչ չի հաղթի երկը անել, եւ Արտուրը Մանուկյան, որը նկարանես տեսալուակ, եւ բոլորը այսպես ուղակի առանց որևիցե բարձամի ֆինանսի հավաքվեցին, ստեղծվեց լավ երգ։ Սերժը մեզ օգնեց այդ երգը տարածելու հետ կապված, լսել էր, հավանել էր, ես տեղյակ չէ, ինքը որոշեց տարածի այդ օրերին, եւ ոնց որ առիթը այդ դարձավ ծանոթության, իսկ հետո արդեն տարիկես հետո երևի մենք արդեն որ կապը կար, ես միացյալ նահանգներում էի, որոշեցինք այդպես սուրճ խմել։ Եվ հասկացաք, որ ինչ-որ բան պետք է ասենք, խոսակցություն, որ ինչ-որ մի օր կարելի է համագործակցել, դրանից իհարկե շատ ավելի հետո որոշեցինք, որ Սերժը ուղարկեց երգը, ասեց, «Ես երգը վաղուց գրել եմ ու դեռ չեմ կատարել»։ Այս երգի մասին է խոսքը։ Այս երգի մասին է խոսքը։ Պատմել է, թե ինչ պայմաններում ու ինչու է երգը ծնվել։ Անկեղծ այս պահին չեմ հիշի, բայց երգը այնքան իրոք պարզ է իր բառերով եւ այլն։ Երկը լսեցի, իհարկե երկը շատ այսպես սերժական երկ է, ավելի այդքան էլ դե պարզ է, ես ժողովրդական աշխուհական երկերը միշտ երկի հայրենասիրական, բայց երկը շատ սիրեցի, եւ այդպես գործիքավորումը, բարերը, երաժշտությունը ամբողջը սերժը արել էր ու ամեն ինչ պատրաստ էր, ես էստեղ ձայնագրվեցի, միքս մաստերինգ Դերհովային վստահեցինք մեր ընկերոջը, եւ արդեն այնտեղ նկարանեցինք փոքր տեսալովակ։ Այնտեղ Ամերիկայում եք նկարահանել, այսինքն տեսալովակը, որովհետև Սերժի գալը ավելի դժվար էր, թե պարզապես ճիշտ ասած ես այդ ժամանակ առիթ եղավ այնտեղ էի համերգներով, այսինքն Մեքսիկոյ ենք, այնտեղից գնացինք, նկարանեցինք, բայց այնպես ենք նկարել, որ մեզ կարիք չկար ցույց տալու ինչ որ Միացյալ Նահանգները կամ ինչ որ շենքեր։ Եթե չասեք, գուցե եւ չի։ Հա, մենք ճիշտ ասած այնպես արեցինք, որ ինքը հենց երևա, որ էստեղ է, որովհետեւ մեր մասին է, մեր հոգեվիճակի մասին է։ Հենց տեսալովակի հաղորդագրության մասին խոսելով, որովհետև եթե երկի մեսիջը պարզ է, ինչպես նշեցիք, ապա տեսալովակում խորը ինչ-որ սիմվոլիզմ կա դրված, դա ո՞ն գաբարն է եղել։ Ո՞վ է ռեժիսորը։ Ինչքան հիշում եմ, Սերժի ընկերներից Հրագը, ազգանուն անկեղծ ասած մոռացա, Սերժի թիմն է ամբողջովին զբաղվել, իր ընկերները, այսպես իրոք անկեղծ այնպես չի, տենց որոշել ենք մեծ ինչ-որ հատուկ մի տեսալվակ, ավելի սիմվոլիկաների վրա հիմնվելով, այդպես իր ընկերները, ապերատորը օտար էր։ Իսկ երեխան օտար էր։ Երեխան չէ, երեխան իհարկե մեր հայրենակիցը, իր ընկերներից մեկի երեխան։ Շատ լավ երաժիշտ է, շատ լավ տաղանդավոր երեխա է, հաստատ մեծ հաջողություններ է հասնելու։ Իսկ ինչպես է, երբ ասացիր, որ քո համար մի քիչ ավելի ոճը, սերժական ոճը եւ ոչ թե քո աշուգական ժողովրդական երգին, ինչպես ստացվեց այդ համագործակցությունը հենց ստեղծագործական հարթության վրա։ Գիտեք, դժվար էր, բարդություններ հաղթահարվեցին, ինչ որ փոփոխություններ եղան արդեն հետագայում համագործակցելուց, թե սկզբից երգը մի քիչ իմ համար դժվար մարսվեց իհարկե, որովհետեւ շատ իրավոճի երգ է, բայց կարծում եմ լավ է ստացվել միասին, որովհետև չգիտեմ, մարդիկ որ լսում են, ասում են ձեր ձայները սազում է, այսպես ինչ-որ կոմենտներ են անում, իհարկե իմ համար անկեղծ ասեմ իրոք պատիվ է Սերժի հետ աշխատել, որովհետև բոլորս մեծացել ենք, չէ, իր երգերը լսելով, եւ իհարկե իրան համարում եմ մեծ անուն հայ, մեծ հայրենասեր, եւ
կարծում եմ ստացվեց մեր աշխատանք։ Հայնասիրությունն է միայն, որ միավորում է ձեզ։ Ասացիք, որ սուրճ եք օրինակ խմել Լոս Անջելեսում։ Հետաքրքիր ինչ էիք խոսում այդ ժամանակ։ Կան գաղափարներ, որոնք դուք կիսում եք։ Հարցեր, որոնցում համաձայն չեք։ Հատկապես հարցեր, որոնցում համաձայն չեք եւ ինչպես եք դրանց հետագայում հայտարարը ընդհանուր գտնում։ Անկեղծ չեմ հիշում ինչ որ մի բան, որ այսպես կոնֆլիկտի տենց պատճառը դարել, բայց հիմնականում միակարծիք ենք լինում։ Հիմնականում։ Դա ձեր համագործակցությունը եւս մեկ հրաշալի փաստ է այն ամենի, թե ինչպես կարելի է երկու տարբեր բևեռների երաշտական մտածողության մասին, իհարկե խոսքը տարբեր բևեռների միասնության գալ հանուն մեկ ընդհանուր գաղափարի։ Հա, մեսիջը հենց այդ է, այսինքն իր ուղերձը ամբողջովին ներդաշնակության մասին է, որ վերջը մենք ներդաշնակության ենք կարոտ ու պետք է ամեն ինչ դնենք մի կողմ եւ այլն։ Եվ իհարկե Սերժի աշխատանքը նրանով է մեծ, որ ինքը երկում է մեսիջը ուղարկում հայերեն լեզվով, բայց մենք այնքան մեծ արձագանք ստացանք օտար մամուլներից, որ բոլորը անդրադարձել էին, որ ինչ է երգել Սերժը հայերենով, ինչի մասին, ում հետ եւ այլն, էլի այսինքն։ Իդեպ միասին երգեցիք նաեւ Սարմուսի ժամանակ նաեւ կատարումով, դա եւս որոշ արձագանքներ ա եղան, թե շատ լավ օրեր էին։ Սերժը ինձ ասաց գալիս եմ Երևան, այսինքն վաղուց մի քանի ամիս առաջ արդեն ես տեղյակ էի ու անկեղծ ասած որոշել էին, ինձ թվում է հենց Սերժն էր որոշել, որ միասին պիտի երգենք, ինքը մեկ երգ եւ միասին նաեւ դուետով։ Դա մեր համար շատ լավ էր, ինձ համար մանավանդ, որտեվ շրջանակը այնպեսի մարդկանց հետ էինք շփվում, որ միայն երազել կարելի էր, բայց նաեւ իհարկե կենթանի նվագախմբով կատարել այդ երգը բեմի վրա։ Իսկ այդ ճամները հետագա համագործակցություններից իրեր տվել են Սերժի հետ կամ այլ երաժիշտների։ Դեռ ոչ, բայց իհարկե Սերժի հետ մտածում ենք ինչ որ նոր բան անելու մասին։ Միգուցե ավելի ոչ թե երկուսով, այլ էլի ներգրավենք տաղանդավոր մարդկանց։ Իդեպ Սևակ, ձեր սերնդի սերնդակիցների եւ նաեւ Սերժ Թանկյանի սերնդակիցների մեջ էլ շատ դժվար լինում միասին համատեղ առանց միջոցներ պարզապես գաղափարի շուրջ հավաքվելով ստեղծել ինչ որ երկարատև դժվար փուլ եք անցնում, թե ավելի հեշտ է համախմբում։ Կոնկրետ մեր սերնդի մասին է խոսքը, թե մի քիչ ավակ։ Ձեր և Սերժ Թանկյանի օրինակ համագործակցությունը կամ նախորդ 20 թվականի պատերազմի ժամանակ։ Այսպես ասեմ, ես համագործակցություններ ունեցել եմ այն մարդկանց հետ, ում շատ սիրում եմ ու որպես մարդ հավանում եմ, որովհետև իմ համար գեր նպատակ չի տենց այնքան, որ մարդու անունի համար։ Մենք Սերժի հետ շփվել ենք, սկսել ենք ընկերություն անել, հետո նոր երկել ենք, այսինքն ես չեմ, մենք համել ընկերներ ենք, ի ուրախություն ինձ, իրեն, այսինքն շփվում ենք, շուշուտ խոսում ենք, տեսնվում ենք։ Դրա համար իմ համար այդքան նպատակ չէր, որ այ պիտի սենց մի հատ։ Ես տարիներ առաջ արեցի Ռոզի Արմենի հետ իմ շատ սիրելի երգչիներից մեկի հետ դուետ, ու էլի իրան ինձ ավակ ընկեր եմ համարում, այսինքն դրանով չի վերջանում, մենք չենք հանդիպում, օքեյ կլիպը արեցինք, դրեցինք, որտեվ ինքը կոմերցիոն չի, մենք դրանով չենք գնում հարսանիք երգելու, մենք դա անում ենք մեր առաջին հաճույքի, հետո նաև ժողովրդին ենք տալիս։ Կոմերցիայից բացի և երևի թե նաև խոսելով հենց դերի մասին, արժեքի մասին, արվեստի և ձեր որպես արտիստի, որքանով է կարևոր այս օրերին, այս իրավիճակում արտիստների, մշակութային գործիչների դերը, գործունեության շարունակականությունը, հաղորդագրությունների փոխանցումը։ Միշտ կարևոր է ինձ թվում, այսինքն մշակույթի մեջ գտնվող մարդը հաստատ միշտ կարող է կրթի, չնայած այդ շատ վատ եւ պատասխանատու գործ է, բայց ամեն դեպքում երբ որ մի բան ճաշակով է, հաստատ երիտասարդությունը վերցնում է։ Ունենք լիքը լավ օրինակներ, շատ-շատ լավ օրինակներ, բայց ցավոք սրտի մեծամասնությունն էլ վատն է վերցնում, ինչին ես միշտ դեմ եմ։ Այդտեղ որն է, եթե խոսում ենք ժողովրդական աշուղական երգեր, եւ դա կոմերցիոն չէ, եւ դա այն լավն է ու ճաշակովն է ու մերն է հայկականը, որը որ այո պետք է հենց այդ բարդության միջոցով անցնել ու կրթել սերունդային։ Իսկ որն է այո վատը։ Վատը իհարկե վատ երաժշտությունն է, ես իմ տեսանկյունից խոսեմ, վատ բաները շատ կան իհարկե, բայց եթե կոնկրետ երաժշտության մասին ենք խոսում, վատը վատ երաժշտությունն է։ Մենք երկու օր առաջ Facebook-ով տեսնում եմ երկու հատ փոքր աղջիկ երեխաներ շատ սիրուն ձայնով երգում էին, բայց այլանդակ վատ երգ ունենց էին,
չգիտեմ, ասենք թուրքական մելիզներով, բայց մեր համար այդ թուրքական մելիզներն ու մուղամն է, չէ՞։ Բայց իրենք տաղանդավոր երեխեք են, հենց այդ ապա, այսինքն իրենք տենում են ինչ որ վատ բան, այդտեղից վերցնում են, ձեզ շատ սիրուն ձայն ունի, անունները չեմ հիշում, երկու քույր են, իրոք շատ սիրուն երկու են, բայց սա ձեր դեպքում նպատակային է այդպես չանելը, դրատակ ինչ որ իմաստ կա։ Նախ չեմ սիրում, չեմ էլ կարող ինձ թույլ տալ, բայց տարիների փորձը ցույց է տալիս, որ երևի հանցագործություն է այդի անելը, իմ կարծիքով։ Ինչու՞։ Որտեվ փչացնում է սերունդ։ Ունես չի մեր ժամանակ շատ էր ժողովրդական երգը։ Վերջը ամեն մարդ ինքն է որոշում ինչը վերցնի, բայց եթե ամեն օր դու դա ցույց ես տալի, ամեն օր ցենց շատ ավելի հասանելի է մարդուն, ինքը ստիպված, օրինակ այնքան ցենց վատ երգեր կա, որ ես անգիր գիտեմ։ Բոլորս ինձ թվում է ունենք այդպիսի երգեր, որոնք որ անգիր միացնում են միտեղ, անգիր սաղ երգում ես, բայց դու այդ երգը չես սիրում, բայց այնքան է այդ բանը ազդեցությունը։ Իսկ դուք ինչպես եք ժամանակին որոշել ինչը վերցնեք։ Կանչ մեկը որ օգնել է ձեզ, թե չէ, գիտեք, ես մեր մանկության տարիներին էլի եթերով չէր լսվում շատ որակյալ երաժշտություն, չէ, 90-ականներին այդ կասետների ժամանակ ինչ էր, շատ ված երաժշտություն էր հիմնականում, բայց երևի ավելի շուտ ներսից է գալի մարդու, այսինքն ինձ թվում է ներսից է, հետո նաև բնականաբար ճանապարհ ես անցնում, ես գնացել եմ աշխական դպրոց իմ սեփական ցանկությամբ, որ դպրոցական էի, ես իմ պապային խնդրել եմ, ասել եմ, գիտեմ, որ սենց դպրոց կա, ինձ կտանես, ուտեից է սկսվել։ Սարոր ախպեր ալբոմն եք թողարկել մի քանի ամիս առաջ, կա նոր ալբոմի նախապատրաստում։ Չէ, հիմա անկեղծ ասած ոչ մի բան այս պահին, այտենց առաջ հատ ավելի ակտիվ էի, հիմա այս վերջի իրադարձություններից ելնելով շատ բան չեմ անում, կա մեկ երկու երգ, կա ինչ-որ գաղափարներ, բայց հլը որ… Ալբոմում գրքին… ժողովրդական, հիմնականում ժողովաշուղական, մեկ-մեկ էլ հայրենասիրական։ Հասանելի է, կան YouTube-ում, online հարթակներում, ամենտեղ կա։ Իսկ հաճախ արտերկիր համերգներ… Առաջ շատ-շատ, ես շատ եմ ճամփորդել, չգիտեմ, Սփյուռքում շատ ավելի շատ են լսում։ Հայկական համայնքները ավելի բաց են, հա՞։ Երևի, հա, հայապահպանության, չգիտեմ, որ երեխաները լեզուն չմոռ խնդիրները շատ է, բայց այնտեղ շատ ավելի շատ են լսում։ Ես ամենտեղ գնացել եմ, գնում եմ, չգիտեմ, օրինակ Բրազիլիա կամ Ավստրալիա կամ Ուրուգվայ, օրինակ։ Չգիտեմ, պատկերացնում ես Ուրուգվայ կամ Բրազիլիա գնաց համերգով աշխուհական երգ երաժշտության ժողովրդական։ Հա, ունենք շատ լավ համայնքներ։ Ինչ են այնտեղ լսում։ Շատ լավ համայնքներ ունենք։ Որ երգն օրինակ ամենաշատը ուզում լսել։ Տեսեք, Սփյուռքում շատ տարբեր է նախասիրությունները, բայց գերակշռումը հայրենասիրական երգերը ու գերակշռումը երևի աշխուհական։ Դե կոնկրետ երգեր կա, որ ասենք շատ են սիրում։ Այս երգը օրինակ շատ են սիրում։ Որ երգը։ Օրինակ Կիլիկյան կամ որ Միաբերանքը երգեն կամ Սայատնովա շատ են սիրում, բայց հիմնականում երևի ավելի շատ հայրենասիրական։ Իսկ դրամատրության փոփոխություն նկատվում է օրինակ տարիների ընթացքում Սփյուռքում համերգների ժամանակ։ Թե նույն ոգին կա։ Չէ, կա, ոգին հաստատ կա։ Ուղղակի ըստ համայնքների միտեղ կարող է մի քիչ пассива, միտեղ շառնակ Բեյրութում շատ ակտիվ են։ Քեզնից լավ երկի բարերը գիտեն էլի։ Քեզնից, չգիտեմ, ասենք Բեյրութում կարող է մի երկը երկես 3 տուն, ինքը մնացած 4 տունը իրանք երկեն էլ, բայց տեղ կա օրինակ Բրազիլիան մի քիչ ավելի, ոնց ասեմ, ձուլված է մի քիչ ավելի։ Երեխաները, հա, դե հերրու են, հայկական TV-ներ այդքան չեն նայում։ Մի քիչ ավելի, բայց այնուամենայնիվ կա հանդիսատես, որը որ գալիս է եւ ուզում է լսել, ծանոթանալ։ Հա, վերջ անգամ Սոնայետ ենք Ռուբենյան եղել այնտեղ, Սփյուռքի նախարարության ծրագրով, շատ լավ էր։ Սևակ, սովորաբար մարդիկ միշտ մտածում են եւ այդպեսի կարծիքի կա, որ ժողովրդական աշխուհական երգեր կատարող մարդիկ շատ հայրենասեր են։ Ձեզ համար, իսկ այս օրերին մենք հայրենասերության մասին շատ ենք խոսում, հայրենասերությունը դրսևորվում է նաեւ հենց դրա տարածման մեջ արվեստի միջոցով։ Նաև ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ, եթե ոչ միայն արվեստի, կարծում եմ ամեն մարդ իր տեղում, եթե իր գործը անի, ամենալավ դրսևորումն է։ Էլ որտեղ է դրսևորվում ձեզ համար։ Փողոցում պահվածքից սկսած ինձ թվում է ամենտեղ դրսևորվում է, եթե մարդը փողոցում իրան, չգիտեմ, շնորհքով ապահում, հայերեն ասած, իր մասին կարաս կարծիք կազմես։ Վերաբերմունքը դիմացինի հանդեպ, չգիտեմ, ամենտեղ, ամեն ինչից կարաս
կարծիք կազմես ինքը իր հայրենիքի հանդեպ ոնց է վերաբերվում։ Այդ ժամանակ արդեն կարիք չկա հայրենասիրության մասին խոսել եւ ճարել։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալ ենք, որ դուք ձեր գործունեությամբ հաստատ նպաստում եք նրան, որ մարդիկ մի քիչ ավելի շատ ամեն դեպս հակառակը չեն կարող սիրեն հայրենիքը։ Դե ինչ, Սևակ Ամրոյանն է մեր տաղավարում, իսկ մենք շարունակում ենք երաժշտությամբ։